Օհանջանյան, իրավունք թերթից Իլոնանը Ազարյան լրագրող ձեզ հետ խոսում, ո՞նց եք։ Պարոն Օհանջանյան, ուզում եմ նախ հետաքրքրվել, ինչպես է Արցախի առողջապահության համակարգը դիմակայում, մի կողմից վիրավոր զինծառայողներին անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելով, մյուս կողմից անտեսանելի թշնամու կորոնավիրուսի դեմ։ Իսկ մասնագետների կարիք զգացվում եք։ Կոնկրետ մասնագետների կարիք զգացվում է, նա մենք առողջապահության նախարարության, Հայաստանի առողջապահության նախարարության ենք դիմում, եթե կոնկրետ մասնագետի հարցը։ Պարոն Օհանջանյան, շրջանային հիվանդանոցները կարողանում են առաջին օգնությունը ցուցաբերել միջև հասնեն Ստեփանակերտ։ Առաջին օգնությունը շրջանային հիվանդանոցները ցուցաբերել, բայց դեմի փաստերը մեր շրջանային հիվանդանոցների աշխատում է մենակ մարտունին աշխատում ենք այդ Մարտակերտը։ Աշկերտը մեր հիմնականը զբաղվում է այդ երևի թե COVID-ների մասով հիմնականը զբաղվում։ Պարոն Օհանջանյան, ինչպես եք հա կանխարգելում, որպիսի այդ կորոնավիրուս կոչվող չարիքը չներթափանցի բանակ։ Ինչ աշխատանքներ են իրականացվում, հաշվի առնելով, որ բավականին բարդ է պատերազմական իրավիճակում այդ կանխարգելիչ միջոցառումները հավուր պատշաճի պահպանել։ Անում ենք, ենք նդվողային հարգերը ապրոգ մեզ բանում ենք, հանցինք են դունենք, հնարավոր ես շատ արվում է, բետ մարդկանց բրիշտերը այդ չէ ենք ընում, հետո եկը մարդկանց արդեն հայտարել ենք, հետե բողոք վերակնեմ դիմում են, միանքամին բրիշտերին դիմում են, աշխատում են ինֆեկցիոն հիվանդանոցը, աշխատում ապրիկ դինիկան, դիմում են, եկը բանը դիմում հիվանդության նշաններ կան, կովիդի նշաններ կան, նշանակումներ են անում, եթե ծանր դեպքեր տան, ոտնենք ախվատության ծանր դեպքեր տան, հիվանդակարգությում են հիվանդանոց։ Պարոն Օհանջանյան, Արցախի Հանրապետության բուժկենտրոններից քանիսն են հրթիռակոծման արդյունքում վնասվել։ Հատկը ծուղոչ ինչացված է, Մարտակերտը հրթիռակոծվել է, Մարտին հրթիռակոծված է, այսեք հիմետ Մարտակերտներ իրենց հիվանդանոցում չեն աշխատում, իրենց ուրիշտեր են տեղակայված։ Այսինքն թվով 3-4 հիվանդանոցներ, պարոն Օհանջանյան։ Կերանի հիվանդանոցներ ասենք ծրագրված։ Շրջանային հիվանդանոցների հիմնական ծրագրված է, Շուշի հրակարողը օրինակ 30-40 հիվանդանոցում մեծ մեկ աստակ, Զարթուկ Շուվեր ազգային հիվանդանոցը, Էրեմենակ նդուղային հարգում աշխատում։ Ձեր Ստեփանակերտը, այսինքն բուժ անձնակազմը հիմնականում նկուղային հարկում է աշխատում, վիրավորներին նկուղային հարկում է աշխատում։ Լավ, շնորհակալ եմ ձեզ, պարոն Օհանջանյան, ժամանակ տրամադրելու համար, ցտեսություն ձեզ, շնորհակալ եմ։